Բարձր սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ռազմավարական եւ ազգային հետազոտությունների կենտրոնի, ռեկական կենտրոնի տնօրեն Մանվել Սարգսյանը, շնորհակալություն պարոն Սարգսյան։ Նախագահական ընտրություններին ըստ էության մնացել է 3 ամիս եւ արդեն դասավորությունների մասին կամ հեռանկարների մասին կարելի է ինչ որ դատողություններ անել, օրինակ այսօր ասուլիսում Աշոտ Մանուչյանը ասաց հետեւյալը, որ ԲՀԿ-ն, ուրեմն ԲՀԿ-ին Մոսկվան է սատարում, ՀՀԿ-ին Ամերիկան է սատարում եւ հետեւաբար Հայաստանում պայքար է ընթանում, ոչ թե անդիմության եւ իշխանության, այլ Ամերիկայի եւ Ռուսաստանի միջեւ։ Համաձայն եք, թե չէ։ Որ Հայաստանի քաղաքական ուժերը շատ են սիրում հովանավոր ընտրել կամ չգիտեմ փնտրել աշխարհում, դա կարծում եմ միանշանակ է, բայց միանշանակ չի այդ արտահայտությունը, որ արդեն հստակեցված է, չգիտեմ ինչ որ ուժեր արդեն իսկ Ռուսաստանի կողմից են սատարում, ես չգիտեմ։ Հակառակը ես կարող եմ ասել, որ ըստ երևույթին գուցե առաջին անգամ է, որ մի քիչ անորոշ է դա, թեկուզ այն, որ քաղաքական ուժերը իրենց շատ անորոշ են պահում, մինչև հիմա կարծես թե ակտիվ հստակեցումներ չկա նախագահական ձեռնարկությունների եւ այլ, դա ապացուցում է, որ մեն մենակ են մնացել գուցե առաջին անգամ իրենց կյանքում եւ չգիտեն ինչով զբաղվեն եւ ինչ անեն, արդեն հույսերը դրել իրար վրա։ Ինձ ավելի է համոզում, որ այս վիճակն է եւ հետաքրքիրը դա է, որ դա կարող է հենց մինչեւ առաջադրվելու փուլն շարունակվի այսպես, մինչև որ համոզվեն, որ ոչ ոքեր ոչ մեկին ոչ սատարելու է, ոչ մի խոսքի ասելու, գնացեք ինչ ուզում եք արեք, ըստ երևույթին տես մի վիճակ է ստեղծվել։ Այսինքն Մոսկվայի կամ Վաշինգտոնի համար միևնույն չի, Ծառոկյանն է թե Սերժ Սարգսյանը։ Ես կարծում եմ գլինում են պահեր, երբ ուղղակի կամ պարզ է լինում իրավիճակը, երբ որ ասեք իհարկե հետաքրված են, ով կարող ասել, որ Մոսկվան հետաքրված չի, կամ ասեք Վաշինգտոնը կամ Բրյուսելը հետաքրված չի, բայց երբ որ ինչ որ հստակ է լինում, ինչ որ մի իրավիճակ խառնելու որևէ իմաստ էլ չկա, մեզ համար օրինակ պարզ չէ, երբ քաղաքական ուժերի համար գուցե պարզ չէ, բայց իրենց համար կարող շատ պարզ է, դրա համար բոլորը հանգիստ նստել, ասել են գնացեք ինչ ուզում եք արեք եւ ոչ մի բան չեն անում, տեսնում եք, բոլորը սպասում են։ Եթե ասենք Կրեմլում Սերժ Սարգսյանին ասեն, մենք քեզ չենք ուզում, մենք ուզում ենք Ծառուկյանին, Սերժ Սարգսյանը կառաջադրվի։ Դե գիտեք, Սերժ Սարգսյանը ամեն կերպ փորձելու ասի, ես թե ես եմ ձեզ ալտերնատիվ չկա, տեսեք, ես մեկ ամեն ինչ կանեմ, բայց ուրիշներն էլ կա, որոնք որ կօգտվեն վիճակից, կփորձեն հիմա նույն Մոսկվային ապացուցել, ոչ մենք էստեղ, դե ի՞նչ պիտի ասեմ, դա ասեն դե գնացեք արեք, չէ՞։ Այս ավիճակ, ես կարծում եմ պարզությունը դրսի համար հենց սա է, կարող են գնացեք արեք, ինչ եք ուզում։ Մեր խնդիրը դա չէ ընդհանրապես, պարոն Սարգսյան, որ մենք անկախ պետություն չենք, հա՞։ Գիտեք ոնց է, մեր խնդիրը ընդհանրապես նա է, որ մենք այսօր նստած խոսում ենք ինչ-որ բաներից, որոնք իմ կարծիքով ոչ մի կապ չունեն ոչ էս պետության շահերի հետ, ոչ էլ մեր հասարակության շահերի հետ, և իզուր չէ, որ խմբավորումները իրար հետ են այդ խնդիրները լուծում, ոչ թե հասարակության հետ, չէ՞։ Տպավորությունը, որ նախընտրական շրջանը պիտի առավել ակտիվ հասարակության հետ աշխատանք կատարվի, բայց տեսեք հակառակն է, այսինքն այդ խմբավորումները, որոնք պայքարում են իշխանությունը համար, իրենք էլ ոչ մի հույս չեն պահում հասարակության հետ և ցանկություն էլ չունեն ընդհանրապես խոսել, այն մեր խնդրումը դա է։ Այսինքն նրանք իրար հետ են պայմանավորվում կամ չեն պայմանավորվում։ Փորձում են պայմանավորվել, փորձում են, և ընդհանրապես այդ վերայի պարանվածություններն են դարձել այն մեխանիզմը, որը պիտի բերի ընտրություններին և ինչ-որ արդյունքի բերի, ասինքն բոլորը խորը համոզված լինելով, որ երկրում գոյություն չունի ազատ ընտրությունների մեխանիզմ, որ ցանկացած քվեարկություն կերծվում է, ինչ-որ պահի իրենք իրենց համար գալիս են ինչ-որ մի կարծիքի, դե եկեք լավի ուրիշ ձևով աշխատենք, ինչ կապ ունի հասարակությունը այստեղ իրար մեջ, եւ արդեն ստեղծվում են փորձեր են անցում ստեղծվել ուժային կենտրոններ, ազդել, տրամադրել իրար, փորձել ասենք գործող ռեժիմին գնա ինչ որ զիջումների, նույնը ռեժիմն է անում, թե մեկին առնում է, բերում է, հետ խոսում հակառակ, այսինքն պաստորեն իշխանության խնդիրը դարձել է ասենք քանի տասնյակ մարդու խնդիր, որոնք որ ինչ-որտեղ խորը համոզված են, որ կարող են նման ձևերով դրսևորել ասենք իրենց կյանքը հասարակությանը թողնելով։
Da, հասարակության եւ քաղաքացիների համար կարծես թե լավ չի, որովհետեւ եթե նրանք իրար մեջ են պայմանավոր, հետո ինչ որ մեկը նախագահ դառնում, այդ նախագահը հասարակության հետ հաշվի չի նստի, այդպես չէ։ Իհարկե չի նստի։ Բոլորը դա հասկանում են, հիմա շատ ավելի քան 2008 թվականին։ 2008 թվականին մենք ունեցել ենք ակտիվ հասարակություն, չէ՞, որովհետև ինչ որ հասարակական գիտակցություն կար այն պահին, որ չէ, եկել է մի պահ, կա ասեք մարդ, որի շուրջ կարելի է համախմբել և կարելի է ասեք փոփոխության բերել, և այդպես շրջայլորեն հասարակության այդ խոստումներն էլ դրվում էին այն ժամանակ, և հիմա շատ դժվար է գնահատել, դա եղել է ռացիոնալ գնահատական հասարակության կողմից, թե իռացիոնալ։ Շատերը ասում են, դա ռացիոնալ էր, այ հիմա հասարակությունը չգիտի ինչ անի։ Ես կարծում եմ, հասարակությունը արդեն իսկ պարլամենտական ընտրությունների ժամանակ շատ ավելի ռացիոնալ էր քաղաքական ուժերը, և այսօր ավելի ռացիոնալ է, որովհետև շատ պարզ ու հստակ տեսնում է, որ այս պրոցեսները չեն տանում այն ուղղության, որ ինքն է ցանկանում, ուրիշ խնդիր է, որ հասարակությունը դեռ ինքը քայլ չի արել, ինքը պատասխանատվություն չի վերցնում, իհարկե կա լոկալ խնդիրներում արդեն ինքնպես նման, բայց ֆունդամենտալ քաղաքական հարցում ոնց փոխել ես քաղաքական համակարգը, հասարակությունը դեռ իր ուրա պատասխանատվություն չի վերցնում, այդ դրա համար երկիրը կախվել է։ Պուշկինի ուրեմն հայտնի ողբերգության վերջում գրված է «Նարոդ բեզմոլստվույթ», հա՞, այդ սա։ Նարոդ բեզմոլստվույթ, գուցե տենց մի բան է, բայց այն, որ արդեն իսկ դժվար է խափում հասարակությունը, ինքնին շատ կարևոր է, այն, որ հասարակությունը շատ լավ է տեսնում այս ամեն ինչը, կարևոր է, ինձ անընդհատ զարմացրել է, որ անընդհատ նույն հարցերը, օրը ասեք 20 հոգի կարող են, որպես վերուսաբան, ինձ էլ զանգեն ու նույն հարցը տալ։ Եվ ես էլ անընդհատ կես կատակ, կես լուրջ ասում եմ, բայց ինչու՞ ես դա հետաքրում, ես մի մարդ ուրիշ չեմ տեսել, բացի ասեք լրագրողից, որն ես հարցը Հայաստանում հետաքրի, ձեզ ինչու է հետաքրում, իրոք ասում, իհարկե մենք էլ գիտենք, որ հասարակությունը անտարբեր է հարցերին, բայց ասես դա անտարբեր է, դուք ինչու անտարբեր չեք, այս է հետաքրի, և մարդիկ պատասխան չունեն, չէ՞ որ բոլորն են հասարակության անդամներ են, ինքն էլ պատասխան չունեն։ Ասացեք, խնդրեմ, այսինքն դուք կարծում եք, որ Ծառուկյանի կամ նույն Տեր-Պետրոսյանի շուրջ հիմա չի լինի այն ոգևորությունը, որը կար Տեր-Պետրոսյանի շուրջ 2008 թվականին։ Դա մենք երբ հակը փորձում է համոզել, որ նշանակություն չունի Ծառուկյանը և այդ ուսակցությունը ով են, ինչ են, կարևորը դա է, որ ասենք համագործակցել ինչ-ինչ ուժերի հետ, որոնք որ ասենք դեմ են ռեժիմին, թույլությունը այդտեղ է, որովհետև բնութագրվում է ռեժիմը ճիշտ այնպես, ոնց որ ասենք ցանկանում են, ասենք մի երկու տարի առաջ ռեժիմը ուրիշ ձևով է բնութագրվում, հիմա ասենք ռեժիմ բնութագրվում է ասենք Սերժ Սարգսյանի ռեժիմը, որը երկու ամսից հետո ասենք չէ, ռեժիմը ուրիշ բան է, այսինքն աբստրակտ ինչ որ մեկը կոչվում է ռեժիմ, մնացածներն են ասում են եկեք ռեժիմը գցենք, մենք վերցնենք։ Իսկ ինչ է ռեժիմ, այսինքն քաղաքագիտորեն ռեժիմը ո՞րն է։ Դե գիտեք, Հայաստանում շատ է տարածվել այդ քրեա օլիգարխիկ տերմինը, որը ես էլ եմ գործածում ու գտնում եմ, որ դա այդպես է, այսինքն մի քաղաքական համակարգ, որը ստեղծում է այն պահին, երբ որ հասարակությունը ի վիճակի չէ ընտրությունների միջոցով ձևավորել պետական իշխանություն, այդ վակուումը լցվում է այս նման երևույթներով, ըմբավորումներով, փողերով, հարուստներով, չորսվերային հարաբերություններով, իհարկե այնտեղ կա տրամաբանություն, իմ տրամաբանություն, որի մասին քիչ է խոսվում, ո՞նց են հարաբերվում այդ մարդիկ, այդ փոքրատիվ մարդիկ, պայմանությունների միջոցով, ստվերային, ոչ սահմանադրական պայմանությունների միջոցով բաժանվում են ոլորտներ, այսինքն ճիշտ այնպես, ոնց որ աշխարհում ընդունված ցանկացած մաֆիայի կամ քրեական աշխարհում, ոլորտների բաժանմամքի սկզբունքով քաղաքական լծակները, պետական ընդհանրապես ապարատը և տնտեսությունը բաժանում է իրար միջև, այստեղ հասարակությունը գոյություն չունի, որովհետև արդեն իսկ այդ հարստությունը ազգային խլված է հասարակությունից իրավունքների հետ միասին, սա են աշխարհում կոչվում ժամանակակից օլիգարխիկ համակարգերը, տիպիկ համակարգ է, այստեղում որևէ մեկին առանձնացնել տհասություն է քաղաքական, բոլորը միասին, եւ խնդիրը դա է, կուսակցությունները բոլորը միասին, իհարկե, առանց կուսակցությունների անհնարին է, որ նման համակարգ գոյություն ունենա, հիշեք 2008 թիվը, 2008 թվական կուսակցական խաղերի միջոցով չէ ստեղծվեց այդ վիճակը, մի կուսակցություն
ինչ որ պահի իշխանության կողմ անցավ, միջև այդ ասեք բաներ Արթուր Բաղդասարյանը դաշնակցությունը ինչ որ մի պատճառ գտեց, ասում եք ոնց արեց, ինչ որ կուսակցություններ ասեք հակում էին, այս ամեն ինչը միասնական գործունեություն է, միասնական, եւ չկա որևէ ուժի կենտրոն, որը որ դուրս է այդ համակարգից. Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ փորձ աշխարհի 20-րդ դարի փորձը ցույց է տվել, որ նման օլիգարխիկ վիճակներից ժողովուրդները դուրս են եկել այն ժամանակ, երբ որ տվել են ազգնահատականը, հասկացել են, որ չի կարող լինել քաղաքական կուսակցություն, որը որ փոխի այս վիճակը. Երբ ստեղծվել են այն, ինչ որ մենք կոչում ենք քաղաքացիական շարժումներ, չհասկանալով դա ընդհանրապես ինչ է, համաժողովրդական շարժումների միջոցով վերացվել են դաժան դիկտատուրաներ, Միլոշևիչի պես, Պինաչետի պես, եւ մի խնդիր են ունեցել՝ վերակաղնել ընտրուի մեխանիզմը, ազատ ընտրության մեխանիզմը վերակաղնել, բոլոր այդ շարժումը մի խնդիր են դրել, դրանից հետո բոլորին հրավիրել են, ասում են գնացեք ընտրվեք, ներկայացեք ծրագրերը ժողովրդին, ասում են ինչ բարդ մեխանիկա է, մեզ մոտ դեռ այդ գիտակցություն չկա, կարող է մի կուսակցություն հանկարծ հայտարարի, որ ինքը հենց այն կուսակցությունն է կամ մի կուսակցության խմբավորում, որը որ գիտեք ձեր խնդիրը լուծելու է, բայց տեսակ 5 տարի անցավ, ժողովուրդը պարզ տեսավ, ոնց նորից բոլորը վերադարձան օլիգարխի խաղերի մեջ, այսինքն համակարգը գործում է, կամ Արամը կամ Մանվելը ասում են, այդ համակարգը թող գործի, բայց մենք այդ համակարգը ավելի լավ կաշխատացնենք, սա է, չէ՞, գլխապաստուլակը, հա, մարդիկ ընդունում են այդ խաղերը, մարդիկ մտնում են այդ բանակցությունների մեջ, որ ստանան իրենցը, չէ՞, ոլորտներ է բաժանում, ոլորտներ են ուզում ստանան, թե ինչ են ասում հասարակությանը, դա արդեն երկրորդական բան է, մի բան պիտի ասեն, չէ՞, չեն ասել, որ մենք գնում ենք ոլորտներ վերցնենք, մի ուրիշ բան են ասում, բայց այսօր ստեղծվել է մի վիճակ, որ գիտեք շատ անհամոզիչ է դառել, այնքան անհամոզիչ է դառել, որ արդեն իսկ սկսում են քայքայվել հենց այդ կուսակցությունները, պրակտիկորեն բոլոր կուսակցությունները, որոնք որ ինչ որ ժամանակ իրենց ապոզիցիա են հրճակել, քայքայվում են, մենք դա տեսնում ենք, ՀԱԿ-ի վիճակն ենք տեսնում, դաշնակցության վիճակը, առաջին հերթին Ղարաբաղում ինչ կադարվեց, նույն process-ները կադարվում են, ասեք, ժառանգությունը բոլոր տեղերում, որովհետև արդեն իսկ քողարկել չի կատարվում, ԲՀԿ-ում չկա քայքայման վիճակ, ընդհակառակը բոլորը ասում են, որ Ծառուկյանը ամենալավ տեխնազոն է։ Թակավորը ի՞նչ քայքայի, խնդրում են մտնել դա մարդիկ, այո, որովհետև դա ինքնին ամենաիդեալական օլիգարխիկ կուսակցությունն է եւ համակարգն է, չէ՞, մեզ մոտ ի՞նչ է, ասում են բուրժուական բան է կան, բուրժուական հեղափոխություն, բուրժուա դեմոկրատական, չէ՞, բայց իրականության մեջ մենք ի՞նչ ունենք, ունենք տոտալիտար մի ֆեոդալական կաստա, չէ՞, ինքը պիտի ընդհատ լրացվի, ասում են բոլորը ձգտում են դեռ, ինչ որտեղ հարաբերություն ունենան, ինչ որ մի բան անեն, որովհետև սա մի քայլ էլ խորացնում է այս վիճակը, եղել է, ասում, հա, ես ուզում եի հարցնել, իսկ ինչու 2008 թվականին այսպիսի լավ ստարտ վերցրած Տեր Պետրոսյան, այնուամենայնիվ 5 տարում չկարողացավ պահպանել իր պոտենցիալը, սա իհարկե երևի ամենահետաքրքիր հարցերից մեկն է, եւ ընդհանրապես այս 5 տարվա պատմությունը արժի շատ լավ վերլուծել, ես կարծում եմ, որ հիմնականում եղել է այն, որ ուղղակի օգտագործվել են 88-90 թվականների կարծրատիպերը մասսայական շարժումների մեխանիկորեն, հույս կար, որ կարելի է վերակենդանացնել այն վիճակը եւ դա կբերի փոփոխության, այդ մեկ, երկրորդը եւ ամենակարևորը, այդ հզոր ժողովրդական ալիքը, որ իսկապես կարող էր դառնալ քաղաքացիական շարժում, հստակ իշխանությունը փոխելու, իշխանապողություն անելու եւ վերակառնելու ընտրովի մեխանիզմը, ղեկավարում էր կուսակցությունով, հասկացաք, նույն առատը մտավ շարժման մեջ սկզբանե, կուսակցությունները մտնելու պահից կարող են տապալել ցանկացած զորագույն շարժում, եւ մենք տեսակ դա, այսինքն պիտի չէ ոչ կուսակցական շարժում լինի, պիտի լինի, ասենք թրջկանի կամ չի գիտեմ Մաշտոցի պողոտայի նման, հա, դուք ոնց է, երբ որ մենք խոսում ենք թրջկանի, Մաշտոցի, ինչով են տարբերվում քաղաքացիական շարժումները, առաջինը, նրանք երբևէ խնդիր չեն դնում իշխանության վարում, կարևորագույն հանգամանքն է, երկրորդը, այնտեղում
կոլեկտիվ որոշումներ են ընդունում, բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ շերտերում, և երրորդը մարդիկ գործում են անձնական պատասխանատվություն վերցնելով այդ ընդունված որոշումները իրականացնելու նման շարժումների դեմ, բանակներն էլ չեն դիմանում. Հասկանում եք, լրիվ ուրիշ էներգիա է, լրիվ ուրիշ հզորություն է, մենք ունեցել ենք, չէ, 88 թվականը ուտեսել եք, դա ինչ է, երբ որ հազարավոր մարդիկ որոշումներ են ընդունում, պարտականություն վերցնում ու գնում աշխատում, ոնց կարող էր այս շարժումը նման բան անել, երբ որ մի մարդ էր որոշում, ու երբ որ քնդիր կար մի մարդ բերել իշխանության, տեսեք, ինչքան տարբեր են խնդիրները և համապատասխան տարբեր է գործելաոճը, և դրա համար էլ ոչ մի արդյունք չկար և չէր կարող լինել։ Այս վեճը երեկվա պաստորենները համամասնական, մեծամասնական, ընտրական օրենսգիրքը փոխենք, չփոխենք, չգիտեմ, եւ այլն։ Դա ինչա իմիտացիա է, մարդկանց խաղացնում են, խաբում են, թե դա իսկապես լուրջ ռեֆորմիստական ներուժ է պարունակում իր մեջ։ Իհարկե, դա ընդամենը, երբ որ մարդկանց ցանկությունն է հրավիրել սեղանի շուրջ խոսելու ինչ-ինչ բաների մասին, դուք նետում եք ինչ-որ ծամադրության հետ առնչվող թեզեր, որ մարդկանց հրավիրեք, դեր ինչով եք դուք զբաղված, ինչի մասին եք խոսում, արդեն շատ երևում, արդեն երևում էր, չէ, երեք կարծամ փոքրիկ մասա էր հավաքված, մի մասը արդեն ասում էր Լևոն նախագահ, մյուս մասն ասում ոչ, Սարուկյան անձնական տեխնատոր, խնդրեմ, այսինքն պարզվում է խնդիրը դա է, ընդամենը դա է։ Այդ միջկուսակցական կոնսուլտացիաների խնդիրը դա է, հա՞։ Իհարկե դա է։ Ուրիշ ոչ մի բանը չի կարող լինել։ Դե ինչի մասին կուսակցությունները ինչ պետք է իրար մեջ բաժանեն։ Դե ես խորհրդանական եմ ուզում, իսկ դու նախագահական, եկեք դարձնենք կիսա նախագահական, կիսա խորհրդանական։ Դե գիտե որը մեկին դա լուրջ է տա քրի ես երկրում։ Կարելի է դարձնել էլ քնարկել։ Տարիներ շարունակ այս կամ այն քաղաքական գործիչը նետում էին այդ թեզը, չէ՞։ Պարոն Հարությունյանը ասում, հետո հիմա աջիվ է, բոլորը ախտի, բայց դա ոչ մեկին չէր հետաքրում։ Երբևէ, եթե հետաքրեր լրջորեն, դա կարող էր դրվել կենտրոնում, մարդիկ քնարկեին։ Եվ երկրորդը, երբևէ հասարակության համար դա համոզիչ չի եղել, որտեղ հասարակությունը տեսնում է, որ խնդիրները ուրիշ են, երբ որ դուք ունենայիք համադրական կարգ և գործող ընտրական մեխանիզմ, դուք կարող էիք պետական կառավարման մոդելի մասին մտածել, որն է ճիշտ, որն է լավ, բայց երբ որ դուք ունեք այն, ինչ ունեք, օլիգարխիկա, համադրական թեզը ի՞նչ գործուն է օլիգարխիայի մեջ։ Օլիգարխիան ընդհանրապես չի ճանաչում համադրություն, չի ճանաչում հավասար իրավունք, նրա էությունը դա է, որ իրավունքները վերցնում է այդ փոքրամասնությունը, պատասխանատվությունը բաժանում մեծամասնության վրա, տեսեք, այսինքն դա անհավասարության հիման վրա ստեղծված համակարգ է։ Ինչ պարլամենտ, ինչի մասին ենք խոսում, ինչ 100%-անոց, տեսնում եք։ Դուք ասում եք, հասարակությունը չի հետաքրում, պարզ է, չի հետաքրում, խորհրդանական, դուրս գանք փողոց, ասենք խորհրդանական եք ուզում, թե նախագահական, պատկերացնում եմ, ինչ են պատասխանելու մեզ, բայց ինչ է հետաքրում մարդկանց։ Մարդկանց հետաքրում է, որ այս երկրում լինի օրենք և արդարադատություն, կարծում եմ այսօր Հայաստանում դա այնքան պարզ է, որ բոլորը ուզում են օրենքի և արդարադության մեխանիզմի միջոցով ունենան հավասար իրավունք ապրելու, հավասար, այլ ոչ թե 50 հոգի խլեն բոլորից ամեն ինչը և իրավունքները, օրինական ձևակերպված, և ապրեն ենց ուծով իրենք են ուզում, մարդիկ ասում են ոչ, մենք եք տերը, տենց են չէ ուզում, մենք եք տերը, այդ բոլորն են ուսակցումներն են ասում, մենք ուզում ենք հավասարություն, մենք ուզում ենք օրինականություն, օրինաց երկիր վերջապես։ Ուսակցությունը ինչ ուզեք կարող է ասել, ուսակցությունը իշխանություն չէ, բայց ժողովուրդը, ժողովուրդը, քաղաքացիները առանձին, իրանք են տերը, հասկանում եք, եւ միայն քաղաքացին կարող է ասել, ես եմ տերը։ Ես հիշում եմ, երբ որ հետաքրքիր դեպքեր էին այդ Մաշտոցի պուրակի դեպքերի ժամանակ, շատ հետաքրքիր մտոլորտ էր, ոստիկանները գալիս էին, ասում են, դու ով ես, դուք ինչո՞ւ եք պահանջում ես բանը, դուք ում եք ներկայացնում, մարդիկ ասում են ոչ մեկին, ես ներկայացնում եմ ինձ, որպես ես գրի տեր, ու պահանջում եմ քեզ ենթարկվել օրենքին, ասում եք տարբերությունը, որ կուսակցություն է դուք բան ասում, երեք հոգի հավաքվում են ու ասում են ամբողջ ազգից է խոսում, ոչ թե ժողովրդից, այլ ազգից, շատ էական տարբերություններ են տա, և շատ էական փոփոխություն կարող է լինի, եթե իսկապես քաղաքացին ռեալ տեր կանի, ու կանի մենակ ու ասի ես եմ տերը, ես իմ անունից եմ խոսում, թող ամեն մեկը իր անունից խոսի, ժամանակ մենք կունենանք այդ 1+1+1, որը կդառնա զորագույն մի բան։
Այն ոչ թե 1-ը խոսի 1000-ի անունից ու դառնա 0, չէ՞, անտա 0 է։ Արդյոք կարելի է ասել, որ այս առումով Վրաստանը Հայաստանից մի քայլ առաջ է։ Թե այնտեղ պարզապես ամերիկացիներ ինչ որ բաներ դզել փչել են, դրա համար այդպես է ստացվում։ Գիտեք, դզել փչելն էլ պետք է ստացվի։ Հիմա ստեղ էլ կարող է դզեն փչեն դնեն մեկին, բայց այդ մեկը կանի այն ինչ որ ընդհանրեք իր վրա վերցրել Սաակաշվիլին։ Ընդդեմ դա է։ Ես կարծում եմ, մի քիչ ուրիշ հասարակություն է։ Եվ այդ ուրիշ հասարակության մեջ հնարավոր էր Սաակաշվիլի, որը ասեք ավտորիտար ճանապարհով ինչ-ինչ բաների տանի վերջում էլ հիմա կարող դատարանը առաջ կանգնի։ Ոսմակ բուսին, ինչ կամ դուք ուզում եք դրսից դրսեք, ինչ որ կոնստրուկցիաներ ստեղծեք, եթե նա չի համապատասխանում հասարակության պատկերացումներին, պոտենցիալին, դուք ստանալու եք լրիվ ուրիշ բաներ։ Երևի թե Վրաստանում մի քիչ ուրիշ հասարակություն կա։ Եվ այնտեղ հասուն չեմ կարծում, Հայաստանը շատ հասուն է, երբ որ մենք խոսում ենք այս թեմաներով, ես չեմ կարծում, որ Վրաստանում որևէ մեկը նման թեմաներ բարձրացնի։ Հայաստանը ավելի առաջ է գնացել, ասեք, պատկերացումների վերաբերյալ, օրենքի դիտակցման, բայց տեսեք, որ կազմակերպչական առումով, իրար հասկանալու, պատասխանատվություն վերցնելու առումով, մենք առաջ չգնացինք։ Ուրիշները շունենալով նման պատկերացումներ, կարծես թե առաջ են գնում։ Այսպեսի սովորական հարց, որ այդ փողոցում տալիս է, որքան ժամանակ կարող է այս վիճակը տևել, որտեվ հավերժ չի կարող, չէ՞, քրեա օլիգարխիկ ձերացած համակարգը չի կարող հավերժ լինել։ Դե ասեմ, Հայաստանի ամենավտանգավոր տենդենսը դա է, որ այն քաղաքացիները, որոնք որ արդեն չեն համակերպում այս վիճակի հետ, մեծամասնության թողնում, հեռանում են, այս հատ թույլացնում է երկիրը։ Ինքնին ալիգարխիան, այնպես փոշ չկա աշխարհում, որ հենց ինքնին ինքը վերացել է։ Բան հնարին բան։ Ինքնին վերացնի այս։ Ինքնին քիան չի վերացրել, ասեք, երբ որ վեսնեք 27 տարի կենտրոնական Ամերիկայի երկրները, բարբերաբար անգամ ամերիկացիները մենք տեսնում ենք, տարազմական հեղաշրջում են անում։ Ուղղակի մի պահ մաքրում են, 10 տարուց հետո նույնը ստացվում։ Ինչ կան, ասեք, դա անհնար, ինչի՞ համար, որովհետև ալիգարխիան ես ասացի, եթե հասարակությունը անզորության վիճակում է, այս ստեղծվում է այդ թարախոտված վիճակը, դա թարախ է, ոնց որ ասեք, հիվանդ մարմինը թարախոտվում է, դա հասկանում եք, դա մարդկանցից չկախված, դա ոչ թե ասեք վերևում ինչ-որ համակարգ է, դա հակառակը, ասեք, պակից կախված թարախի ինչ-որ սենց մի բան է, ինչ ասեմ, ոնց կարող է ինքը վերանա, ինքը վերանում է այն ժամանակը, երբ որ դու բուժվում ես, երբ որ դու գիտակցում ես այն, չէ, երբ որ դու քեզ տեր ես կանում, այն երևույթը սկսում է նեղանալ, նեղանալ, նեղանալ ու գնալ։ Եվ նորից վերադառնալով ընդամենը մի նախադասությունով եւս մի կարևորագույն հանգամանք, որը բերել է այդ քաղաքացական շարժումները հաղթանակի, դա այն մոտեցումն է, որ ամեն ինչ սկսվել է դրանից, որ քաղաքացիները սկսել են չի ենթարկվել անօրինականություններին, տեսնում եք, գիծ են քաշել, անհնազանդություն են հայտարարել, եւ դա է վերել, փոքրացրել, փոքրացրել ու վերջով ստիպել են ստորագրել, հեռացարել կոնտրակտների միջոցով։ Տեսնում եք, ասենք հասարակությունը, երբ որ դիտակցում է դրան, ասում է չի ենթարկվել անօրինականությունը։ Ինձ էլ են ասել, որ ծրա դատել 53000 փող են ուզում։ Բայց ես չեմ տա։ Ես չեմ ենթարկվի, դուք անօրինական եք։ Պատարակ նստացրեք բախտ, ինչ ուզում եք արեք, բայց դուք չեք ստանա։ Եթե ես ենթարկվեմ, ես նորից դառնում եմ այդ համակարգը պահպանողներից մեկը։ Հասկանում եք, թվում է, թե դա անհեյական բան է, բայց դա անհեյական բան չի, հենց չի ենթարկվելուց է սկսում առողջացում հասարակության։ Շնորհակալություն, իմ զրուցակիցներ ռազմական, ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Մանվել Սարգսյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում։